Կուզենամ Ռուսաստանի խոսույթի մասին խոսեք։ Խոսույթ է փոխվել, Ռուսաստան սկսել է Հայաստանի հետ այլ քաղաքական լեզվով խոսել, այսպես ասեմ, ինչ որ իմաստով հավասարը հավասարի նման վերաբերվել։ Որոշակիորեն զգացվում է նման հռետորաբանության, այո, փոփոխություն, դե դա պայմանավորված է նրանով, որ հիշում եք, Բելառուսի նախագահը ասեց, ну куда вы денетесь, հա, ուր պետք է գնաք էլի, ու մեկ էլ բոլորը տեսան, որ есть куда деться։ Կան տարբերակներ հարաբերություններ հաստատելու բազմաթիվ կենտրոնների հետ եւ հնարավորինս նվազեցնել կախվածությունը Ռուսաստանից եւ ընդհանրապես այդ ԱՊՀ երկրներից ընդհանուր առմամբ, բայց խոսքը իհարկե հիմնականում Ռուսաստանի մասին է։ Տեսեք, արդյոք մենք կարողանանք նվազեցնել նման ռիսկերը։